Am hartsavor astelutyan Ադրբեջանը փոխում է Լաչինի միջանցքը սփակել իր իրավության ներքովացնել արդյոք հարցանքամուս երկրներից արձագանքեցին ձեր այս դիտարկմանը թե դա պարզապես դուք փոխես տեղեկատվություն եք դե դուք գիտեք որ վերջին նիստից հետո որը տեղի ունեցավ Երևանում առաջարկող փաստաթուղթը Հայաստանի կողմից չստորագրվեց եւ հաշվի առնելով որ այժմ քննարկումներ են գնում այդ փաստաթղթի շուրջ արձագանքները հիմնականում այդ փաստաթղթի շուրջ ձևակերպումների վերաբերյալ են այսինքն գործընթացը այս շարունակվում է եւ դա եւս մեկ անգամ իմ կողմից արձանագրում է որ կա խնդիր եւ ինձ երկրորդեց նաեւ Ստանիսլավ Զասը, որը որ դեր զբաղեցնում է ՀԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնը եւ կարծում եմ այդ բոլոր արձանագրումները պետք է հաշվի առնվեն ու հաշվի կառնվեն այն փաստաթղթի փոփոխությունների մեջ, որը որ հետագայում դրվի սեղանին, որպեսզի քննարկվի։ Ժամկետ չկա, դե միջև հաջորդ նիստը կարծում եմ ինչ-որ պահի այդ փաստաթուղթը կլինի սեղանին։ Ան Սիմոնյան ազգային ժողովը ընդունեց փոխհատուցված անձանց շրջանակը նեղացնելու մասին նախագիծ հանրային ծառայության մասին առաքելություն, որ ինքն փոփոխություն կատարեց այստեղ խնդրահարույց կետեր են տեսնում ասում այսպիսով այն անձանց, որոնց դիրքերը հիմնական պաշտոնյաները իրենց նվիրում են որպես իրենց անունով չերևա, այդպես պարարտվող է ստեղծվում, որ հենց այդ անձանց անունով դարձնեն այդ դիրքերը, որոնք շրջանակից դուրս են մնում, դուք ինչպես եք սա մեկնաբանում։ Ճիշտ ասած համաձայն չեմ դրա հետ, որովհետև ինչ-ինչ, բայց ազգային ժողովի վերջին գործնեության եւ բոլոր ընդունած օրենքները խոսում են նրա մասին, ինչպես նաեւ կառավարության որոշումները խոսում են նրա մասին, որ հնարավորինս անհնար դարձնել թե գույք թաքցնելը, թե կոռուպցիայի դրսևորումները, թե գումարների շրջանառությունը, որոնք որ չեն վերահսկվում։ Դրա մասին խոսում է 300 000 դրամին չհասնող բաները, գործակները կանխիկ չանելու որոշումը, դրա մասին խոսում է քարտային համակարգի եւ անկանխիկ գործակների հավանություն տալու, մաքսիմալիզացնելու գործողությունները։ Ինչու է ցանկ մեղացվում։ Ճիշտ ասած չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Բայց դու կոմ քվիարկեցի։ Այո, կոմ քվիարկեցի, բայց չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Պարզ Սիմոնյան։ Դե չեմ կարող պատասխանել։ Մի հատ էլ հարցրեք ինձ։ Ինչ պարզ է օրենքի։ Այո, պարզ է, չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Մի հատ էլ հարցրեք։ Պասմանյան, կիրակի օր ադրբեջանցիները փակեցին Լաչինի միջանցքը, այնուհետև ահայտարություն եղավ, որ հնարավոր է մինի մաքսակետներ կառուցվեն, հնակետեր դնվեն այնտեղ, սակայն մենք չենք տեսնում Հայաստանի իշխանության արձագանքը կոնկրետ ինչ է այս իրավիճակում անելու։ Հայաստանը անտարբեր է այս իրավիճակին, թողնելու է այդ մինի հնակետերը ադրբեջանական այնտեղ տեղակայվեն, ինչ է անելու վերջո կասեցնել։ Հայաստանը բացասական է վերաբերվում դրան եւ եկեք չմոռանանք, որ Լաչինի միջանցքը գտնվում է ռուսական զորքերի խաղապահների վերահսկողության տակ եւ հանդիսանում է պատասխանատվության գոտի եւ այդ ուղղությամբ նաեւ աշխատանքներ են տալվում ռուսական կողմի հետ, որովհետեւ կրկնում եմ, դա ռուսական զորքերի պատասխանատվության գոտի։ Այսինքն ստացվում է, որ Արցախը ամբողջովին թողված է ռուս խաղապահներին, Հայաստանը ոչ մի բան այս առումով չպետք է անի։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ամեն ձեր բոլոր հարցերի պատասխանը կա, կարող եք ճանոթանալ, ինչ վերաբերվում է Հայաստանը Արցախին թողնելուն, կարծում եմ այն բոլոր քայլերը, որ մինչ օրս արվել են, ես չպետք է նորից հնչեցնեմ, որպեսզի եւս մեկ անգամ ցույց տամ, որ Հայաստանը որևիցե պարագայում Արցախը չի թողել եւ չի էլ թողնել։ Այսինքն դա կնվերջի հարցերը, այսինքն արտգործնախարար Ռուսաստանի, երբ որ հայտարարում էր, որ Պրահայում Հայաստանը արդեն Արցախը թողել Ադրբեջանի կազմում, ճիշտ է դուրս գալիս։ Ոչ, ճիշտ չի դուրս գալիս, որովհետեւ նաեւ այդ նին հայտարարության մեջ ինքը պատմում էր մի տարբերակ, որը ինքը որպես, որը ես ժամանակին ներկայացրել եմ որպես ռուսական տարբերակ, եթե կուզեք ռուսական մասով Լավրովի տարբերակ, ինքը եւս մեկ անգամ փաստեց, որ ռուսական տարբերակը իրականում տենց
կար եւ իհեճուկս հենց իր իսկ հայտարարության իմ հայտնի ռուս լրագրողների հետ տեսանյութից հետո ինքը փաստեց որ այնուամենայնիվ Ալեն Սիմոնյանը ճիշտ էր, Լավրովը ճիշտ չէր եւ ինչ վերաբերում է Պրագայի հայտարարությանը, Պրագայի հայտարարության մեջ նման բան չկա եւ Արցախը որևիցե Պարագայում չի թողնվում գործընթացից դուրս, այնտեղ նախատեսված կա ֆորմատ, որտեղ որ Արցախը Եվ Ադրբեջանը պետք է հասկանան, որ որպեսզի լինեն իրար հետ ունենան խոսակցություն եւ ասեմ ավելին դրա մասին նույնպես խոսվել է, եղել է ինչ որ պահին, ինչ որ խոսակցություն, ինչ որ տարբերակ, որտեղ իրոք Արցախը, այ ձեր ասած մտահոգությունները եղել են, Արցախը դուրս էր մնում եւ այլ եւ Հայաստանի Հանրապետությունը այդ խոսակցությունները մերժել է եւ չի մտել այդ խոսակցության մեջ։ Սիմոնյան, շարունակելով այս միջադեպը, որ գրանցվել Շուշի քարտակ հատվածում, այսօր էլ հայտնի դարձավ, որ այնտեղ Արցախում են Իվանյան համայնքում ինչ որ բնապահպաններ ադրբեջանցիներ, այն դեպքում այդպես են ներկայանում եւ ռուս խաղաղապահների հետ ինչ որ գործընթաց են դնում, չկան անդրադառնալ արդյոք Արցախից ինչ-որ պաշտոնյաներ մասնակցում են, ընդհանրապես ինչ է տեղ ունենում, Հայաստան իշխանությունը տեղեկություններ ունի ռուս խաղաղապահները ադրբեջանցի հետ ներկայացուցիչների հետ, հիմա ինչ են այնտեղ քննարկում, ինչ process է ընթանում։ Ներողություն եմ խնդրում, բայց ես գործընթացին ծանոթ չեմ, ես երեկ եմ վերադարձել եւ այդ գործընթացի հետ կապված որևիցե բան չեմ կարող ասել, կարող եմ ասել, որ իմ ունեցած տեղեկություններով այո Արցախի ներկայացուցիչներ կան եւ տեղեկացված են, բայց մանրամասներին այս պահին չեմ, այս պահին մանրամասներին չեմ, ըստ պրովոկացիա է, ես գնահատում եմ դա որպես պրովոկացիա։ Պարոն Սիմոնյան, եւ երեք չի առաջորդ նաեւ հայտնի դարձավ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հայտարարությունից, որ Հայաստանը երրորդ առաջարկությունների երրորդ փաթեթն է ստացել Ադրբեջանից, ստեյցիան դա ըստես պրոցեսի Հայաստանի առաջարկներին արձագանք արդեն բովանդակությանը դիտելու ծանոթ։ Ոչ, դեռ ծանոթ չի։ Հնարավոր հանդիպում, կարծես թե հայկական կողմից չի բացառում որ այս անգամ։ Այո, մենք չենք բացառում։ Ինչեր են հիմա գլխավոր միջնորդները, Ֆրանսիայի դերը, շուրջ կապվածներ խնդիր առաջացավ այս մասով, ինչ ինֆորմացիա կա, այսինքն կլինի Ֆրանսիայի նախագահը, թե չէ փոխել ենք մեր նյութը։ Որևիցե ինֆորմացիա չկա, թե որտեղ է լինելու, բայց մենք կաղապարված չենք, միայն այս պահին այո Բրյուսելում հանդիպելու տարբերակով եւ պատրաստ ենք յուրաքանչյուր բովանդակային քննարկման, դուք գիտեք որ փոխվարչապետերի հանդիպումն է երեք տեղի ունեցել եւ նաեւ պայմանավորվածություն է ձեռք բերվել հաջորդ հանդիպման վերաբերյալ եւ նա երկրի ղեկավարների մասով դեռ մենք որևիցե կոնկրետ ինֆորմացիա չունենք, բայց կրկնում եմ Բրյուսելով ժամանակապակաս չորևիցե կոնկրետ ինֆորմացիա չունենք, բայց կրկնում եմ Բրյուսելով ժամանակապակաս չկան։ Իսկ ինչեր են կոնկրետ փորձում հանդիպումը կազմակերպել, որ կողմը։ Գիտեք ինչ, բոլոր կողմերը չեմ կարող ասել, կախված է այո, հնարավոր է։ Հնարավոր է։